դրա նպատակներին հասնելու համար ողջունում եմ բարեվարկության ներողություն ես իմ գրառումները անում լավ ինչեւ է խնդիրներին կուզեի անդրադառնալ որոնք ինքս արձանագրել եմ Կիսում եմ այն տեսակետը, որ Հայաստանում իրավական պաշտպանության միջոց չկա մարդու արդարդատականության իրավունքի խախտման դեպքում։ Այդ խնդրով ես զբաղվել եմ դեռևս 2003 թվականից, բայց դեռ արդյունքի չեմ ասել եւ հիմա էլ զբաղվում եմ ստրատեգիական դատավարությունը փորձում իրականացնել եւ ունենալով լիազորություններ, ինձ չի հաջողվել դրանք ներդնել։ Եվ որպես պատգամավոր եւ որպես նախարար ինձ չի հաջողվել դա ներդնել։ Մտածողության հետ կապված խնդիր կա։ Գործադիր իշխանության մարմինները չեն ընդունում, որ մարդը կարող է արդարդատականության իրավունքի խախտման վերաբերյալ վեճ ունենալու դեպքում դիմել եւ հասնել հաջողության։ Թեև այս իրավունքը ապահովելու պարտականությունը Հայաստանի Հանրապետությունը ստանձնել է ոչ միայն համանդրությամբ, այլ կոնկրետ մարդու կոնկրետ Եվրոպայի խորհրդի անդամ դառնալով եւ ավերացնելով մարդու իրավունքները Եվրոպական կոնվենցիայի։ Տեսեք, որքան ժամանակ է Հայաստանում այդ իրավունքը չի իրացվում։ Այո, կա Եվրոպական դատարանի ի վերջո վճիռ, վերջին վճիռներիցը, որով արձանագրված է խախտում։ Անկախ նրանից մարդը շահել է գործը, թե պարտվել է, եթե խախտվել է ողջամիտ ժամկետի իրավունքը, նույնիսկ շահելու դեպքում, նույնիսկ պարտվելու դեպքում, նա պետք է իրավունք ունենա, որպեսզի ճանաչվի այդ իրավունքի խախտումը եւ ստանալ արդարացի հատուցում։ Արդարացի հատուցում ստանալու դեպքում կարելի է գնահատել, թե ինչ արժի այդ խախտումը։ Պետությունը ինչքան վճարեց դրա համար, այդ խախտման համար։ Հիմա կուզեմ առադառնալ առհասարակ վնասների հատուցման ինստիտուտին, որպեսզի գործադիր իշխանությունը կարողանա հասկանալ, ինչ արժի իրականում, ոչ թե տեսականորեն, այլ իրականում ինչ արժի այդ խախտումը։ Հարգելներս, վարչարությամբ հասցված վնասի հատուցման ինստիտուտը թեև վարչարության հիմունքների եւ վարչական վարորդի մասին օրենքով ներդրվել է, սակայն այն չի աշխատում։ Եվ պրոցեսը, վնասի հատուցման պրոցեսը Հայաստանում տևում են երկար ու ձիգ տարիներ։ Երկար ու ձիգ տարիներ։ Ես հիշում եք այն Երևանում ուղևորափոխադրումների հետ կապված պրոցեսներ սկսվեցին 100 դրամը դարձվել էր 150 դրամ, քիշեք այդ դրամ։ Ես դեռևս այդ գործերից եմ անում հիմա։ Դեռևս չեմ հասել վնասի հատուցմանը։ Քանի տարի անցել։ Հետևողականորեն ճանապարհով մինչև հիմա դեռևս չեմ հասել դրա հատուցմանը։ Մի հոգու գործով ընդամենը, որտեղ ամբողջը հնարավոր չէ իրականացնել։ Նմուշի համար մի հոգու գործ վերցրել եմ այդ նպատակով դրան հասնելու համար, ցույց տալով ճանապարհը բացելու համար։ Եվ դեռևս մինչև հիմա չեմ հասել դրա արդյունքին։ Ուջրաբեկ դատանի կողմից բարուտ ընդունելու կամականությունների վերաբերյալ։ Կիսում եմ տեսակետը ավելացնեմ։ Մեր ուսումնասիրությունները դեռևս 2015 թվականին կատարված ցույց տվեցին, որ վճռաբեկ դատարանը ավելի շատ վարուտ է ընդունում պետական մարմինների կողմից բերված վճռաբեկ բողոքները, քան հակառակորդների վճռաբեկ բողոքները։ Առանձին որ վերցնես մի գործով նայես, կարող է ասես, այստեղ չես կարող քննարկել եւ այլ, բայց եթե նայում ես ամբողջ տեսադաշտն ես նայում, ողջ պատկերն ես նայում, տեսնում ես, որ ավելի շատ վարուտ է ընդունվում պետական մարմինների կողմից բերված վճռաբեկ բողոքները։ Իսկ վճռաբեկ դատարան հասնում են որպես կանոն շատ ավելի քիչ դեպքերում ոչ պետական մարմինների դեմ բողոք ներկայացած անձանց գործեր են հասնում վճռաբեկ դատարանին։ Այսինքն առաջին աճանը վերաքննիչը պետական մարմինների օկտին գումարային առումով դատական ակտեր է կայացնում, եւ երբ վերաքննիչից հետո, ասենքան մարդը շահել է, հասել է արդեն վերաքննիչով անցել է, պետական մարմինների վճռաբեկ բողոքները ավելի շատ են վարույթ ընդունվում։ Ես ինչ էի փորձում անել։ Փորձում էի հասնել նրան, որ հրապարակվեն գոնե վարույթ ընդունված վճռաբեկ բողոքները։
որպեսի մարդիկ տեսնեն, թե վճռաբեկ բողոքը ինչպես է պետք գրել, որ այն վարույթ ընդունվի։ Ես ունեմ տասնյակ վճռաբեկ բողոքներ վարույթ ընդունված։ Ես վստահեցնում եմ ձեզ, չգիտեմ ինչպես գրել վճռաբեկ բողոքը։ Ինչպես գրել այդ վճռաբեկ բողոքը, որ այն վարույթ ընդունվի։ Եվ ին վճռաբեկ բողոքները որպես կանոն վարույթ են ընդունվել, եթես գործը շահել եմ եվրոպական դատարանում կամ սահմանադրական դատարանում։ Որպեսզի վճռաբեկ դատարանը ինձ համար դարձած լինի, վստահորդի համար դարձած լինի մատչելի, ես պետք է սպառած լինեմ եվրոպական դատարանը եւ կամ սահմանադրական դատարանը։ Դրա համար ես փորձում եի հասնել դրան, որպեսզի հրապարակվեն վարույթ ընդունված վճռաբեկ բողոքները, որպեսզի մարդիկ գնահատեն դրանք։ Ինչպես է պետք այն ձևակերպել։ Ես ձեզ վստահեցնում եմ, պետական մարմինների կողմից բերված վճռաբեկ բողոքների որակը մի քանի անգամ ավելի ցածր է նրանց դեմ հանդես եկող պաստաբանների բերած վճռաբեկ բողոքների որակներից։ Սա իմ սուբյեկտիվ գնահատականն է, գուցե դուք ինձ հետ համաձայնվեք։ Հիմա ողջամիտ ժամկետի վերաբերյալ ես կաշխատեմ կարճ ավարտել ժողովրդավարական հասարակարգի հատկանիշներից է, բնութագրիչներից է հետևյալը, որ այդ հասարակությունում պիտի գեներացվի այնքան վեճ, որը լուծելու համար արդարադատական իրավունքի բոլոր կանոնները պահպանելով, դատանի անկախություն, աչառություն, երաշխիքներ եւ այլն, անհրաժեշտ է միջին հաշվով 21 դատավոր 100 000 բնակչի հաշվարկով։ Սա ժողովրդավարական հասարակարգի ալգորիթմներից է։ Դրանից պակաս վեճ, եթե հարուցվում է, ուրեմն այդ հասարակարգը ժողովրդավարական չի։ Ժողովրդավարական հասարակարգի բնութագրիչ հատկանիշներից է վեճերի քանակ այնքան, որի համար առաջացել է այդքան դատավոր։ Եթե Հայաստանում դատավորների թիվը 3 անգամ պակաս է նորմայից, Եվրոպայի խորհրդի երկրներում Հայաստանը առաջին տեղն է զբաղեցնում վերջից։ Իսկ երաշխիքների առումով, ասենք աշխատավարձ, կենսաթոշակ եւ այլն, դարձյալ առաջին տեղն է վերջից, իսկ երկրորդ տեղում գտնվող Մոլդովան 3 անգամ ավելի բարձր է մակարդակը, քան Հայաստանում։ Նախավերջին տեղը զբաղեցնողի մոտ 3 անգամ ավելի բարձր է մակարդակը։ Եթե մենք փորձում ենք, ասենք, բեռնաթափել դատարանները, գործիքը մեզ համար դարձնում ենք որպես նպատակ։ Բեռնաթափենք դատարանները, դրա փոխարեն տալիս ենք ենթադրենք արտադատական լուծումներ, պետք է արտադատական տեղ լուծումներ։ Հարգելիներս, արտադատական լուծումների դեպքում մարմինը պետք է լինի տրիբունալ, օշտված մի տրիբունալի այդ ողջ հատկանիշներով, այնպես ինչպես դատարանն է օշտված։ Այսինքն դա ընդհանրապես խորամանկություն է, կամ հասկացվող, հասկացված կամ չհասկացված խորամանկություն, եթե մենք փորձում ենք դատարաններից այդ վեճը հանել, բայց լուծող մարմինը պետք է իրեությամբ լինի դատարան, կամ դատարանները տրիբունալ, եւ տրիբունալն է պետք է ունենա այդ նույն հատկանիշները, ինչ որ ունի դատարանը։ Հետևաբար այդ բոլոր ամեն ինչ, ինչ որ անում ենք արտադատական իրավունքը, օբյեկտիվ իրավունքը, բոլորին պատկանող իրավունքը ապահովելու համար, մնացած ամեն ինչը կարող է աշխատել հետևյալի վերաբերյալ. 21 դատավոր, թե 19 դատավոր, բայց 21 դատավորը 100 000 բնակչի հաշվարկով դա միջինն է, երկրներ կան, որոնք ապահովում են 23, 24, 25 դատավոր 100 000 բնակչի հաշվարկով, միջինը 21-ն է։ Այդ բոլոր հնարքները, թվային եւ այլն, այդ ամեն ինչը ներդնել կարող ենք միայն այն դեպքում, եթե ուզում ենք ոչ թե 21 ունենանք դատավոր, այլ 19, բայց ոչ 3 անգամ պակաս։ Սրանք այդ ամեն ինչն են, որոնք պետք է ապահովեն արտադատականության իրավունքը ընդհանրապես։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Վենարյան։ Ես տեղեկացնեմ, որ բանախոսների խոսքից հետո հնարավորություն կտրվի դիտարկումներ անելու